Россия сыграла решающую роль в том, чтобы остановить это кровопролитие. Ռուսաստանը որոշիչ դեր ունեցավ արյունահեղության դադարեցման հարցում։ Մենք պայմանավորվել ենք Վիեննայում նախագահներ Սարգսյանի և Ալիևի հետ հանդիպման ժամանակ, այնուհետև Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը 2016 թվականի հունիսին նրանց հետ համաձայնության է եկել Պետերբուրգում այն մասին, որ հաշվի առնելով փոխադարձ մեղադրանքները անհրաժեշտ է ստեղծել դեպքերի հետաքննման մեխանիզմ, ավելացնել ԵԱՀԿ դիտորդների թիվը շփման գծում։ Դեպքերի հետաքննության անհրաժեշտության մասին խոսվել է նաև 2011 թվականին, երբ Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումը տեղի էր ունենում Աստրախանում։ Ցավոք նման տարրական բանը, դեպքերի հետաքննումը և դիտորդների թվի ավելացումը չի կարող կյանքի կոչվել, քանի որ դեռևս չկա կոնսենսուս։